լուռ ակցիա նրա համար եմ, որ ասենք, որ մենք չենք նշում տոներ, որ մեզ համար տոներ չկան, մեր տոնը մեր երեխեքն են։ Տիկին Ռուզաննան ասեց. «Արմինե ջան, ուզում եմ անպայման ծաղիկներ նվիրեմ բոլոր մայրերին»։ Խնդրեցի, որ ոչ, չնվիրեք, մեզ պետք չեն, մեզ ուրիշի ծաղիկները պետք չեն նվիրած, մեզ մեր տղաներն են պետք։ Մենք մեր տղաներին ենք ուզում, մեր տղաներից ենք ուզում ծաղիկներ ստանանք։ Մեր տղաները գտնվում են Ադրբեջանի բանտերում, ու այս կառավարությունը ոչինչ չի անում նրանց բերելու համար։ Մեզ անընդհատ ստում են, խաբում են, թե ինչու չեն աշխատում, դե վրիպակ ա եղել, վրիպակ, վրիպակ, այս վրիպակների պատճառով մենք այսօրն ենք ընկել։ Այս լուռ ակցիա նրա համար է, որ մայրը, հայ մայրը, արցունքն աչքերին, ցավն ու տառապանքը սրտում, սպասում է իր որդու վերադարձին։ Մեզ համար չկան տոներ։ Մենք մարտի 8-ին էլ էինք այստեղ, ապրիլի 7-ին էլ։ Մենք Նոր տարին եկեղեցում ենք նշում։ Մենք համար չկա ուրախություն։ Մեր ճակատագրերը, մեր երեխեքի ճակատագրերը խեղաթյուրել են։ Հանուն այդ հայ ազգի, հանուն հայ ժողովրդի գնացել կռվել են ու այսօր ոչինչ չեն անում նրանց վերադարձնելու համար, հասկանում եք։ Ոնց ապրի էս մայրը։ Ոնց հանգիստ մնա իր տան մեջ, երբ չգիտի իր որդին ինչ վիճակում է։ Չգիտեմ, ժողովուրդ, շատ դաժան է, շատ ցավ է, ցավը ահավոր է։ Այս երկրի տերերը, չակերտավոր իշխանավորները ինչ են մտածում, ինչ են մտածում մեր տղաներին հետ բերելու համար։ Ասացիք, որ պաշտոնյաներից ձեզ տեղեկացրել են, հնարավոր է, որ ձեր որդիները ողջ լինեն։ Մենք ենք իրենց ապացուցել, որ այո, մեր որդիները ողջ են, որ իրենց ասածները ամենը սուտ են, որ իրանց վրիպակների պատճառով այսքան բան եղել, ապացույցներ, փաստեր, փաստարկներ ունենք մենք։ Մենք հենց այնպես չենք խոսում, մենք հենց այնպես բաներ չենք ասում, մենք չենք ապրում երազներով, որ գիտեք ոնց մեր երեխան ողջ ա բերեք, հասկանում ենք, պատերազմ ա եղել։ Դուք տեսանյութով նույնականացրել եք, չէ՞։ Գիտեք, որ ձեր որդին։ Այո, այո, ես տեսանյութով տեսել եմ իմ որդուն, թե ինչպես են իմ որդուն գերեվարում։ Իսկ գերեվարումից հետո։ Գերեվարումից հետո քննչական ֆոտոռոբոտ փորձաքննությունը, քննիչների կողմից սխալ փորձաքննության պատճառով ուրիշի անունը կպցրեցին իմ որդու անվան հետ, ուղարկեցին Ադրբեջան։ Եկավ այդ տղան, ասեց, որ ինքը ընդհանրապես կապ չունի այս տեսանյութի հետ ու այդ գերեվարումից, որ ինքը այլ տեղում է գերեվարվել։ Նման վրիպակների, նման վրիպակների պատճառով մենք այսօր 5-րդ տարին ա չենք լսում մեր երեխեքի ձայնը, մեր տղաների, հասկանում եք, կարոտը խեղդում ա, սպանում ա կարոտը, ցավը, տառապանքը, շատ դաժան ա։ Վերջերս ազգային ժողովում հանդիպում էր, հա, տեղի ունեցել, իրավապահ կառույցների ղեկավարներն էին, Անդրանիկ Քոչարյանն էր նաև այնտեղ, ինչ որ դրական ձեզ տեղեկություններ փոխանցել են այդ առումով հանդիպումից։ Իմ ոչ մի հարցին չեն կարողացել պատասխանել ազգային ժողովում։ Բոլոր հարցերս մնաց անպատասխան, բայց մեր աչքի առաջ կանգնում ասում էին, որ աշխատանքները կատարվում են, աշխատում ենք, աշխատում ենք, ու ասում են, որ աշխատում եք։ 5-րդ տարին անգամ չեք կանչել հարցաքննել, թե տղայիս ով տեսավ, ով գլուխը կապեց, ով էր կողքը, այդ ամբողջ տեղեկությունները ես եմ ձեզ տվել, մենք ենք հավաքել, ամուսինս ա եղել այդ տվյալ տարածքում, որտեղից գերեվարել են որդուս, քանի անգամ ԱԻՆ-ի Կարմիր Խաչի, ռուս խաղաղապահների, Ադրբեջանի հետ, ու այնտեղ ոչինչ չեն գտել։ Բա ուր ա լավ իմ որդին, ուր ա։ Ինչ փուլում ա գտնվում այդ քննարկումները վերջին հենց ազգային ժողովի ձեր հետ հանդիպման ժամանակ նախարարներն էին նաև ներկա այդ փակ քննարկմանը, որևէ մեկը ընդհանրապես ինչ փուլում ա գտնվում։ Եվ առհասարակ ձեր կարծիքով այս հարցի հասցեատերը ով է, ով պետք է ի վերջո այս հարցին լուծում տա, որ ձեզ չուղարկեն ԱԱԾ-ից քննչական, քննչականից ԱԱԾ։ Հասկանում եք, մենք այնքան կառույցներ են գնացել, այնքան են մեզ ուզում մոլորեցնել, բայց մենք թեկուզ այսօր լուռ մայրերս, լուռ կանգնած ենք ու լուռ տանջվում տառապում ենք, բայց հարկ եղած դեպքում մենք զենք էլ կվերցնենք թշնամու դեմ։ Մենք պայքարող մայրեր ենք, մենք կոտրվող չենք, մեզ ուզում են կոտրել, մեր մեջքը ուզում են կոտրել, բայց չեն կարող։ Մենք մինչև վերջ գնալու ենք, մեր երեխեքին տուն պիտի բերվի։ Ես չգիտեմ ով ա սրա գլխավերևում կանգնած, ես չգիտեմ կոնկրետ ում անունը տամ, ես ասում եմ երկրի տերերը, չակերտավոր իշխանավորները, մեր մեջքը կոտրողները, մեր լույսից ու օդից կտրողները, թող իրանք իմանան իրանք ով են։ Իրանց վրիպումների պատճառով, բոլորի սխալների պատճառով մենք այսօրն ենք ընկել։ Տեսեք, այսօր մի քիչ նաև խորհրդանշական օր է, հա, մայրության օրն է, ու ըստ էության արդեն 5-րդ տարին է դուք ձեր տղայից շնորհավորանք այսօրով չեք ստանում։ Այո, շատ ցավոտ է։ Ոչ մեկի շնորհավորանքը ինձ պետք չի։ Իմ տղայի ընկերները շատ լավն են, իմ հարազատները, բոլորը ծաղիկներ են ուղարկում, բոլոր նվիրում, բայց հասկացեք, մեզ պետք չի ոչ մեկի նվիրած ծաղիկը։ Մեր ծաղիկն ենք մենք ուզում, մենք մեր տղաներին ենք ուզում։ Մեր ծաղիկները մեր տղաներն են։ Ես իմ ծաղիկն եմ ուզում, ես իմ տղային եմ ուզում։ Այս բոլոր մայրերը իրենց որդիներին են ուզում։ Մեզ պետք չի ուրիշի ծաղիկը, մեզ պետք չի ուրիշի շնորհավորանքը։ Գոնե հեռվում մի տեղից լսեմ, մի հատ ձայնը լսեմ, մի հատ ձայնը լսեմ, հասկանում եք, գնալով ցավն ու տառապանքն ավելի դաժանադառնում, քան հիմա է, քան առաջ էր։ Մտածում էինք կգտնեն, կգտնեն, կբերեն, բայց գնալով մենք ավելի ենք տառապում, ավելի ենք կարոտում, ավելի ենք կոտրվում, բայց եւ ոտքի ենք կանգնում ու ասում ենք ոչ, մենք պիտի պայքարենք, մենք պիտի պայքարենք, մենք պիտի ուժեղ լինենք, մենք պիտի սպասենք մեր որդիներին։ Գիտեք, զանգում են, ասում են Արմինե ջան, չեն կարող գալ, զանգողը ամուսինը չկա, որի մայրը, կիսուրը, ասում է գիշերն արթնացել է, դուրս է եկել անձրևին, դուրս, ասում է, ու գոռում, ասում է, իրա գոռոցից եմ արթնացել, ասում է, ես իմ տղային եմ ուզում, կարոտել եմ, 3 անչափահաս երեխա ունի, իրանց պապային են ուզում, ես իմ որդուն եմ ուզում, դուք հասկանում եք,